Արգելի հայրենակիցը, քիչ առաջ Ադրբեջանի նախագահ Ալիևը մի Թվիտերյան գրառում է արել, որ ուզում եմ ընթերցեմ։ Գրել է բոլորը պետք է իմանան պատմությունը։ 1920 թվականին Սովետական Միության որոշմամբ մեր պատմական հողը, Արևելյան Զանգեզուրը բաժանվեց Ադրբեջանից և տրվեց Հայաստանին։ Սա պատմական անարդարություն էր մեր ժողովրդի նկատմամբ։ Սա ասել է Ալիևը։ Երբ որ մենք ասում ենք, որ վտանգը միայն Արցախով չի սահմանափակվում, այս մարդիկ կտոր հանձնելու են մեր հայրենիքը, ու բոլոր նրանք, ովքեր մտածում են, որ այս աղետ իրենց դուռը չի չոքելու, դեռ իրենց բնակարաններում սպասում են, հենց սրա մասին ենք ասում։ Ակնհայտ է, չէ, որ թշնամին հավակտություն ունի Սյունիքի նկատմամբ և այս ժամանակատվածում որոշակի առաջընթաց է ունեցել Հայաստանի նաև ինքնիշխան տարածքում, և եթե այս դավաճանները մնան, հետևողականորեն թուլացնեն մեր երկրի պաշտպանությունը, վերջնականապես բանակը տանեն կազմականդման, թշնամին շարժվելու է դեպի Հայաստան ու մինչև Երևան։ Երբ որ ասում ենք ու ասում էինք նոեմբերի 9-ից հետո, գոնե այսքանից հետո հեռացի, որ մնացորդը կարողանանք փրկել, հենց սրա համար ենք ասում։ Ուրեմն, և Ալիևը, և Ադրբեջանի ժողովուրդը, և ամբողջ աշխարը թող իմանա, որ հայ ժողովուրդը ծնկի չի գալու, հայ ժողովուրդը այս ամեն ինչը համարում է ժամանակավոր, ու սրանց հեռացնելուց հետո մենք տեր ենք մեր երկրի պաշտպանությանը և անվտանգությանը։ Հայաստանի և Արցախի նկատմամբ բոլորի հավակտությունները հաջողության չի հասնելու։ Այսօր թուրք ադրբեջանական դաշինքը Հայաստանում դժբախտաբար ունի հենարան։ Երբ այդ հենարանը ջարդենք, այդ ծրագրերը կիսատ է մնալու։ Եվ այդ օրվանից մենք հայ ժողովրդի համար կերտելու ենք նոր արշալույս։ Սիրելի հայրենակիցներ, խնդիրը հստակ ձևակերպված է։ Պահանջները հստակ են։ Իրենք երեք վերջնականապես փաստեցին, որ մեր համար պարզ էր, բայց փաստվեց նաև նրանց համար, ովքեր դեռ մի նշույլ հույս ունեին սրանց հետ, որ երկիրը տանում են դեպի անդունդը։ Մենք սա պետքա կանխենք։ Մենք այս ընթացքում հսկայական աշխատանք ենք արել։ Այս տեմպը պետքա պահենք, ծավալները ավելացնենք։ Երեկվա իրենց սադրանքները, վարկագիծը մեկ անգամ ևս հաստատում են, որ մենք ճիշտ ընթացքի մեջ ենք։ Ես ձեր ուշադրությունն եմ ուզում հրավիրեմ, այսօր շատ խոսվեց երեկվա դեպքերի մասին։ Ակնհայտ գնացին սադրանքի, ժողովրդի վրա կիրառեցին հատուկ միջոցներ, ժողովրդը մնաց տեղում, առանց խուճապի մատնվելու, պինդ և ամուր, ու այդ ուժից հետո այսօր ձեր թիվը կրկնապատկվեց։ Սա պատասխան էր բոլոր նրանց, ովքեր մտածում էին, որ ժողովրդին ճնշելով և բռնությունով կարող են հետ պահել այս պայքարից։ Կեցեք դուք մեկ անգամ ևս փաստեցիք, որ հետ կայլ չկա, նահանջ չկա, մինչև
վերջ։ Սիրելի հայրենակիցներ, բանաձևը հետևյալն է, շատ ենք խոսել դրա մասին։ Տեմպը պետք է պահենք, ծավալները մեծացնենք։ Մեկը չեն դիմանալու։ Խնդիրը հետևյալն է, հայ ժողովրդի 90%-ից ավելին, գուցե ավելի բարձր, հստակ մերժում է սրանց այն վարկագիծը, որ Արցախը որևէ պարագայում կարող է լինել Ադրբեջանի կազմ։ Հայ ժողովրդի ճնշող մեծամասնությունը մերժում է, որպեսզի Հայաստանի ինքնիշխան տարածքից որևէ կտոր ևս հանձնվի Ադրբեջանին։ Բայց հայ ժողովուրդը պետք է հասկանա, ոչ միայն պետք է մերժեն այդ քաղաքականությունն ու գիծը, այլ գան այս հրապարակ, վերջնականապես մերժենք այդ կապիտուլանտին, իրան և այդ իր խմբակին, վրընտենք երկրից և միասին կառուցենք ուժեղ, արդար, հզոր, պաշտպանված և բարեկեցիկ երկիր։ Ուրեմն, սիրելի հայրենակիցներ, այս ենք շարունակելու ենք, ձեզ վստահեցնում եմ, որ չեն դիմանալու։ Վաղը մեր համար աշխատանքային օր է լինելու, պատրաստվելու ենք հաջորդ շաբաթվան, հարահավաք և երդ վաղը նախատեսված չէ, ստեղ կլինեն կրկին տարբեր թեմաներով քննարկումներ, մեր ծրագրերի մասին կխոսենք, քիչ ուշ կհրապարակենք ժամերը և մեր այն քաղաքացիները, ովքեր ցանկություն են կարող են ներկա լինել, մենք ևս օրվա տարբեր ժամերին վաղը մեր երկու խմբակցությունների պատգամավորները լինելու են այս հրապարակում ու պլանավորելու ենք հաջորդ շաբաթվա մեր աշխատանքները։ Վաղը երեկոյան նաև կհայտարարենք հաջորդ շաբաթվա երկու շաբաթվանից սկսած ծրագրերը։ Հաջորդ շաբաթ Հայաստանը ժամանելու տարբեր միջազգային պատվիրակություններ, կան տարբեր կարևոր միջոցառումներ, որի մասին կպլանավորենք մեր աշխատանքները և ձեզ կտեղեկացնենք։ Վստահ եղեք, ոնց որ սկսել ենք, այս ես կազմակերպած տանելու ենք մինչև վերջ, ու այս պայքարը այլ երկ չունի, քան հաղթանակը։ Մեկ անգամ ևս, եկեք ֆիքսենք, հետ կայլ չկա, նահանջ չկա, մինչև վերջ։ Ռուսները բարձր, միություն, պայքար, հաղթանակ, միություն, պայքար, հաղթանակ։ Լավ մնացեք ժողովուրդ ջան, հաստատ լավ ալինելու, պին մնացեք։